The topic of the lab is real-time decision making in video game for NPCs using what we call behavior trees, which is kind of AI technique. Սկզբանե մենք ստեղծեցինք battleground, որտեղ հենց տեղի է ունենում ամեն ինչ, դասավորեցինք մեր բոլոր դրոններին, որպեսզի տեղի ունենար ընդհարումը եւ AI-ով հեշտացնում ենք մեր աշխատանքը, քանի որ եթե մենք պետք է օգտագործենք սկրիպտեր ամեն մի տարբեր կերպարի համար եւ հերթով ամեն քայլը գրել, այստեղ AI-ով եւ behavior tree-ներով արդեն մենք կարող ենք script task-եր գրել եւ task-երի միջոցով նրանք ինքնուրույն կկատարեն որոշումները եւ կհեշտանա մեր եւ ժամանակի առումով եւ կոդը գրելու դժվարությամբ այսպես ասած. So NPC is a non-playable character. This is when you play a game, you have characters like wandering around that are driven by the computer. And you have to develop the scripts for these characters. One of the most widely used technique is called behavior trees. Նրա փոխարեն որ մենք պետք է այս բոլոր բլոկերը գրեինք հերթով որպեսզի կարողանար մեր դրոնը շարժվել, մենք ավելի հեշտ արեցինք, կատարեցինք task-եր, գրեցինք task-եր, օգտագործեցինք behavior tree եւ արդեն բոլոր կերպարները աշխատում են գրեթե նույն կերպով։ Այսինքն նրանք գտնում են իրենց թշնամուն, այնուհետեւ սկսում են շարժումը կատարել, իսկ երբ որ արդեն հնարավորություն են ձեռնում կրակելու, կատարում են parallel complete-ի միջոցով, շրջվում են, նայում են կրակում են եւ որոշ ժամանակ սպասում են։